Արմեն Թավադյանի աջակիցները հիասթափված են վերաքննիչ դատարանի որոշումից։ Դատարանը մերժեց փոխել 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանի խափանման միջոցը, եւս մեկ մերժում, որին փաստաբանները չեն կարողանում իրավական մեկնաբանություն տալ։ Երեք երբ դատական նիստի ավարտից հետո զրուցում էինք, ասացիք ձեզ մոտ տպավորությունը, որ իրավաբանական հարթության մեջ այլ որոշում չի կարող հրապարակվել, քան որը որ կտարբերվի պարոն Թավադյանին անհապաղ հազատ արձակելու որոշումից։ Ինչ տպավորություն ունեք այսօր? Տպավորությունը նույնն է մնացել, այդ որոշումը չէր կարող այլ լինել, եթե խոսքեր գնալու իրավաբանության մասին։ Երեկ էլ Հովանես Խուդոյանը նշել էր, դատարան ամբողջովին ընկալել է իրենց բողոքը և իրավական առումով չի կարող մերժել այն։ Միևնույն ժամանակ, որքան սպասելի էր պաշտպանի համար բողոքի մերժումը, որ հորդորել էր Արմեն Թավադյանին նիստին չներկայանալ։ Այսօր նույնիսկ չենք քննարկել, որպեսզի պարոն Թավադյանին ուղեկցեն այս դատական դահլիճ, որովհետև կանխատեսում ենք նման դատական ակտ։ Վերաքննիչի որոշումն էլ վճռաբեկ են տանելու, այստեղ կանգ չեն առնի, այսպես խոստանում են նաև դատարանի բակում հավաքվածները, ինչ է այս երկրում ընդդիմադիր խոսք ու արդարություն չի լինելու, հարցնում են։ Պաշտպանենք մեր իրավունքները։ Որպես ընդդիմադիր հայացքներ ունեցող հերոստանգերության սեփականատեր է Արմեն Թավադյանը ապօրինաբար կալանքի տակ նախ, քանի որ մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը չի ընդունում որևէ այլ կարծիք, բացի իր կարծիքից, ինչը ժողովրդավար երկրում անթույլատրելի է։ Բայց ինչու է նախկին ընդդիմադիր լրագրող վարչապետի համար անտանելի քննադատական խոսքը։ Դերերի խնդիրը հենց դրանում է, որ նա նախկին լրագրող է եւ չի հասկանում, թե պետությունը ինչ բան է։ Իր մանր մունր խնդիրները լուծելու համար նա փորձում է ժողովրդին տա տեսարաններ, ցույց տալով այն մարդկանց հիմնականում, ովքեր որ սատարում են այսօրվա իշխանություններին, նրանք ևս թուրիմացիան մեջ են, մոլորության մեջ են, և չեն հասկանում, որ պետությունը, երկիրը կրկեսի վերածելը դա անթույլատրելի է։ Սա նաև իշխանության ծրագրավորված քաղաքականություն է Ռոբերտ Քոչարյանի դեմ ու մարդկանց, որ պայքարում են հանուն նրա ազատության, պնդում է Ռոբերտ Քոչարյանի աջակից ԱԺ-ի նախկին պատգամավոր Գագիկ Բաղդասարյանը։ Թավադյան Արմենի կալանավորումը մի նպատակ է հետապնդում, որ մեր այս պայքարը, իշխող կուսակցությունը, չնայած կուսակցությունը ասելն էլ մի քիչ դժվար է, այն մարդիկ, ովքեր որ այսօր գտնվում են իշխանական աթոռներին բազմել են, նպատակը մեկն է, կասեցնել մեր շարժումը, այն պայքարը, որը մենք մղում ենք հանուն Հայաստանի Հանրապետության պայծառ ապագայի։ Սահմանադրական կարգը տապալելու գործով դուժողին կաշառելու համար մեղադրվող Վարուժան Մկրտչյանը ստորագրությամբ ազատության մեջ է։ Արմեն Թավադյանը դեռ կմնա կալանքի տակ, որքան էլ փաստաբանները դատարանին հորդորում են խտրական չլինել։ Լիլիթ Սարգսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։